Հայաստանի հավաքականի Օհոֆենհայմի հարձակվող Սարգիս Ադամյանը հարցազրույց է տվել գերմանական ակումբի կայքին։ Նա անդրադարձել է Արցախյան պատերազմին։ Նրա խոսքով շատ ցավալի էր ամենուր լսել նոր զոհերի մասին։ Շատերի համար զարմանալի էր, որ 21-րդ դարում հնարավոր է նման պատկեր տեսնել։ Հուսով եմ ամեն ինչ արագորեն կհանդարտվի, 18 տարեկան պատանին չպետք է պատերազմ գնա։ Նման դեպքերում ֆուտբոլիստներս հասկանում են, որ մի քանի շաբաթ կամ ամիս չխաղալը իրականում լուրջ խնդիր չէ։ Երիտասարդները կյանք են զոհում, իսկ մենք ընդամենը որոշ ժամանակ չենք խաղում, մենք բողոքելու իրավունք չունենք։ Ադամյանի մասնակցության միջազգային վերջին խաղում Հայաստանի հավաքականը հաղթեց Վրաստանին։ Հաղթական գոլը խփեց հենց Ադամյանը։ Լրագրողի հետ զրույցում նա նշեց, որ Արցախյան պատերազմի օրերին այդ հաղթանակն անկասկած ավելացրեց զգացմունքները, բայց հերոս չդարձրեց։ Հարցը միայն ֆուտբոլը չէր, մեր խաղով ցանկանում ենք նման դժվար պահին ուրախացնել հայ ազգին, նման խաղում հաղթական գոլն ինձ չի հերոսացնում։ Մենք պարզապես ֆուտբոլ ենք խաղում, ինձ համար հերոսները բժիշկներն ու 18 տարեկան պատանիներն են, որոնք մեր սահմանն են պաշտպանում։ Զրույցի ընթացքում Ադամյանը խոսեց նաև իր ծրագրերի մասին։ Նրա խոսքով պայմանագրի ժամկետի երկարաձգումը վկայում է նրա հանդեպ վստահության մասին։ Առջևում մրցաշրջանի երկրորդ հատվածն է։ Ավելի շատ ժամանակ անցկացնել դաշտում և ավելի շատ գոլեր խփել։ Սա է Ադամյանի առաքելությունն առաջիկա 5 ամսվա համար։ Ռոբերտ Գասպարյան, ժամը լրատվական։